Çakal. Go! جامین را وقتی زنگل سای بگوش، وانست هرتن جام تاس نمگی نه، لباس لس منگ، ها، اینج، هنوز میاد الکرگنی چوک چای دلات یخ بر، ایگا وقت بر جان، لربکت تگال منگ. Ara Lovik, orası mı marçez du hiç marçez? Ara miyor çılav zanges asız paylakcan. Karoga poği bani karik unes, bedem hastanem. Lovik can, vur çıka vur de istem. Vur de istem vur çıka. Asmem gides inç, uşağı dilisi inçem asım. Asmem du inç ari $1000 puhtur. Dera inç hingaluru vekal ku poğa, En hingarun el mena inz Akber can. Ha? Tode can da mı tas sabol iş gada? İyi. Ara? Ha. Es kofeyi zartın kumar eles? Çe, çe masse, nol beleci. Dile bak. Uremen tuyuna çe sastır eles el meçe. Şu dara vergat etmenk Rosenstum. Rosenstum etmenk var inçanın. Nor afton zanget, asıç şutap egek Rosenstum karebur bana padahel. Çöpel karı hafton merel. Ay durre gasmem haftoner zangil asmes haftoner merel. Etin çe haftoyi kani de çok çıstan arans hafto yere kakune na? Merraz martı keş çıkar zangi? Laf. Vopşum varat spagriş kalne martin tuftumes. Şu dara mi at taksi kançı yes poğe katam. Ese zangim kançım la. Da ve şu. Alo. Երեկվանից Արմեն ինչ մտել Այրանն ջարան, միչև հիմա դուր չի եկել։ Նույնիսկ թիկնապահներին արգել է ներս մտնել։ Շատ լավ, շատ լավ։ Թո մեկի չէ դդում գլուխը մենակ մնա, բելքի խելքը գլուխը գա։ Արմի ստրեսի մեջ համեց մամ։ Թե չէ որ մենք է սիրի է կոմիսո ստրեսի մեջ է գետեջ, հա? Ես որ էլ նեիմ, կոխեիմ դրան զինզամիրը թաց ու ջրի վրա, հա? Բայց ինչ սադիստ ընիք ես դու? Չի մարում սադիստ ինչ, հա? Համա, ձեզ հետ մարդ սադիստ էլ կելնի, թերորիստ էլ կելնի, բավա մի մինչ չեինք լսալ, լսանք, ինչ չեինք տեսալ, տեսալ աղակով։ Գարսեբան։ Խնդրում եմ գնա մի հատ Արբիի հետ խոսի։ Դրա մեջ իմաստ չեմ տեսնում Անթարամ։ Ես քեզ թերթերի մեջ իմաստ տեսնում ես, հա՞։ Բաբամ հերս կովի նման նայում կգատերեսին։ Վեր կաս մեր բորա վրե, մեր ջայնացի, մեր բարա սիլլա դու մեր, բա։ Մալադեց մեծ մամ, մալադեց, շատ լավ մեծական խորուրդներ ես տալիս։ Շատ կներես տիկին Մաթիլդա, ես իմ կնոջ վրա ձերկ բարձրած չկամ։ Պետար սակ, թե չէ կարած բարձրած, հա, թումբանը կաքստի գլխի լլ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 
բոլորին կծոտում ես, անհարմար, անհարմար։ Շունը դու ես, չ
չնայած մարդ ձեզ էլ շունել կելնի, օցել կելնի, էշել կելնի։ Անդարամ! Հա։ Կնամ մետ չորդ խպեմ գավ։ Հայլ կնամ։ Նյունատը ինքը։ Անդարամ, ես իհարկե հասկանում եմ քո հոգեվիճակը, բայց խնդրում եմ հաջորդ անգամ մի քիչ զուսպ եղիր։ Չասեմ կներես, Գարսևան, ուղղակի ներկրես չի երիտուն ելելու։ Գնա մի հատ արդի հետ խոսի էլի, խնդրում եմ, տղամարդավարի խոսի, նա քեզ հարգում ա կլսի։ Լավ, խոսեմ, միայն սուրճս խմեմ, ստեղ մի քիչ հոտված էլ կա, այդ կարդամ նոր։ Հայ պայլակ ջան, նոր սիլս հավանում ես թե չէ։ Չէ։ Կմերեն չարբախցի ուսուլի ասած կմերն էիր որ ասիր, հա։ Արա, մենք դուս խոսող մարդ ենք, քո այդ ստիլը իմ դուրը ընդհանրապես չի գալիս, որտե դու ոնց որ հայի չուկչայի մեկ էլ իտալացու խառնուրդ ելնես։ Լավ, սյո, արա, կդրեք ձենները տելը։ Ավտո, հլա ասա տենամ էդ ինչ կարևոր բանը, որ Ռոզը մեզ պտի ասի։ Կներես, քեր ջան, չեմ կար ասեմ, որովհետև քերակինս արգելել է։ Դու սպասի վատ նորության, սրանցից լավ խաբար չես ստանա։ Մի լսի սրան, քեր ջան, մի երկու րոպե էր որ համբերես, չէ, Ռոզը կգա ու կասի այն, ինչ որ քեզ հետաքրքրում է։ Այ այն ժամանակ դու ինձնից պարտադիր շնորհակալություն պետք է հայտնես, ոնց որ մեր բամբակաշացի ալարկոտ գեղամը կասի, ախպեր, մի քիչ էլ համբերեք էլի, ինչ կլնի, իա։ Դու այ լապատկա, հերիքի քերուտակը փորեցիր, հիմա էլ հեքիաթներ ես պատմում, դու ես գիտեմ էլ Ռոզը ինչ ասելու ես։ Դե որ գիտես ծագվի մենք էլ իմանանք, արա, թե չէ նիպանյատ կեքի մեջ ենք։ Հա, կասեմ, Ռոզը մեզ ստեղ կանչել է, որ ասի իրա ու ավտանդելի ամուսնության մասին։ Տենց մոմենտ, կարա։ Քեր ջան, ես քո հարցին կպատասխանեմ մենակ Քարաշենցի Վլադիկի խոսքերով։ Գետինը մտնեմ, թե տենց բան կա։ Շնորհակալ եմ։ Ուրեմն այսպես, ես խոհանոցից ամեն ինչ լսեցի։ Դու ճիշտ ես, փայլակ, ես ձեզ հրավիրել եմ էստեղ իմ ամուսնությանս լուրը հայտնելու համար։ Ֆանեն դասկո բլնեմ մագանջներից չեմ ավանում, արա։ Տեսար, տեսար, որ ասում էի, ես մենակի մերնելու օրը չեմ իմանում։ Փաստորեն տենց, հա, Ավտո։ Դու այդ ցավը տանեմ, այ քեր ջան, դու մինչև վերջ լսի էլի, բայց Ռոզին, ոչ թե քեզ ախմախ Եգյանին։ Յա, յա, յա ոնա։ Լրեք մի րոպե բոլորդ, ինձ թվում է դուք լսել եք արդեն, որ Լիպոն ու Զիտան ուզում են նորից միանան։ Հա, Ռոզ, մի մզոցր, մի քիչ արագ ասա։ Դե եթե Լիպոն ու Զիտան միանան, ապա ես էլ պետք է ամուսնանամ քեզ հետ, ասկանաս։ Բրավո, Բակեր ջան։ Կարսևան, դու եկել ես ինձի սիրտ տաս, հույս տաս, թե թերթ կարտաս։ Եթե անկեղծ լինեմ, Արբիջան, եկել եմ թերթ կարտամ։ Հա, պատկերացնում ես, Հուսիսային Կորեայի առաջնորդը Քիմ Չեն Ինը, պարզվում է մեծ գուրման է։
Doku her ne lanız az. Hüseyin Koreya'yı kim çanamini bırakın her ne lanız az. Ama kokhel kumit ki koterter na. Pokalak inzi huistaz. Belki zin çe yegir vur. Miyat el kes huistam harbi. Bansin. El inç anlar vur. Watchmaker çem karavanum danik kazmem. Ha? El inç anlar. Բայց քո ինչին պետք է լուրը ինձ բացատրես։ Քեզ համար ազատ հանգիստ ապրում ես։ Ոչ ոք ամուսնանալով չի խերվել։ Ինչ ես անդարդ գլուխը դարդի տակ դնում, հա? Այդի կատակ ես անում, չէ՞։ Դե, շատ լուրջ եմ ասում։ Միլիոնատեր մարդ ես, կանես ինչ ուզում ես, ում հետ ուզում ես, երբ ուզում ես, որտեղ ուզում ես։ Իսկ դու անդադ բերանդ գցել ես ամուսնանա։ Ուզում եմ ամուսնանա, որ երեխա ունենամ։ Լսի, 21-րդ դարում եք ապրում եք։ Երեխաներ ունենալու համար ամուսնանալ պարտադիր չի։ Յո, կանիկներ պարտադիր չի, չէ՞։ 21-րդ դարում եք ապրում։ Չէ, պետքա։ Մանավանդ հիմա կանայք քեզ շրջապատում են, որովհետև դու միլիոնատեր ես։ Լսի, Արբի, դու կամուսնանաս այն ժամանակ, երբ հանդիպես մի կնոջ, որ ճակատագրով ի վերուս տրված է քեզ, հասկանում ես։ Չէ։ Ոչ մի բան զորով չի լինում, հասկանում ես։ Եթե դու ի վերուս հանդիպես այդ կնոջը, ապա դու կամուսնանաք։ Համա թե չհանդիպեմ։ Դե որ չհանդիպես, այդ ժամանակ ես քեզ կնախանձեմ բարի նախանձով, որ դու ազատ, անկախ, հարուստ ապրում ես քեզ համար, դրանից էլ լավ բան կա, Արմի։ Գործեվան, գործեվան, էսի իմ կյանքի մեջ ամենա լավ բարերն ա, որ լասում եմ քեզանից, ապրես պեսաջան, բրավո։ Հաստատ, մենակ Արմի ջան շատ եմ խնդրում, քուրիկի մեկ էլ մեզ մամի ինչ ասեսա, որ ես եմ քեզ խորհուրդ տվել, որ չամուսնանաս։ Հասարում եմ։ Արմի։ Մայորկե չեմ ասելու, այ մարդես, ինչ ես խոսում, հանգիս մնա գարսեվան ջան, գժու։ Հա շեֆ ջան, մե հատ զանգ խապի սահունամ, թող իր ամեն ինչով եւ մնացած բաներով պատրաստան այնտեղ գնում ենք։ Աչքիս վրա շեֆ ջան, հիմա։ Ոչ, դու չես գալու։ Այդրա հապերիս վերի գիտերը հրը չենք ամուսնանում, ինչ ես անում։ Թող, թող, Ռոջան, թող, թող, բիծեն կարոտ արնի, մեղ կա։ Ատրանեսի տեղը տե ասեցի, վայ։ Դու այդ չամը տանեմ, դիմա չինելի, տղամար չես, մի քիչ զսպատություն ծուծաբեր, այ քերջան, իա։ Դե հիմա կարոտը խեղտում էր ավտու։ Ռոջան, կներես լիրիկական զեղումների համար, բա եպ ենք մեր հարսանիքը անելու։ Հարսանիքից առաջ պետք է այնպես լինի, որ ամբողջ հանրապետությունն իմանա մեր ամուսնության մասին։ Եվ դա անելու է ով։ Փայլակը։ Դու պրոբլեմ չունես, քերակին ջան, անես մի հատ շուխուր դնեմ, որ այն ամենախուլ գյուղերում դրա ցենը հասնի։ Բա քերջա, տեսա՞ր, որ ասմի ռոզը գա լավ լուր կայդի չէր ավատում։ Դու ես ասա, չէ՞, քանի եգյանը կա, քերին սաղմաղ տի ամուսնանա։ Յույե։ Գանկիս կեսնան ծել, ասկոն եմ դարձել, քո հետ պսակվելուն երգար եմ սպասել, ջան արա։ Ջան, ջան, քերջան, քերջան, ոնց որ մեր ռաբիզի կայսր թաթուլը կասել, հաննիգնի նարենի նարե, իմ յարի բոյը չի նարե, հաննիգնի նարենի նարե, իմ յարի բոյը չի նարե, այդի զապրես բայլակ ջան, նախ վտեմ վիմ բնը, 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 նախ վտեմ վ Ավելի լավ կլինի նկարվեք, գցեք սայթ։ Այսօր ռեկլամի ամենալավ ձևը է դա։ Հա՞։ Հա, հա։ Դերն սպասեք, գնամ Անգելինայից սելֆի ծողի կբերեմ։ Գնա վեր, Ռոզ ջան, գնա վեր։ Գնա վեր, Ռոզ ջան։ Ասկո, այսօր մեզ մի հատ լավ պատիվ ես տալու, ուրիշ ձև չունես։ Թոսախ tamamen լինի։ Ընգյոզալական կարդուշկի արագից կդամ մի բաժակ քմեք ախպեր ջան։ Ջրի դեղ արախ խմող քյավարցիլն եմ տեղ խավում եմ։ Ահա, միատ կպեք իրար, նսնի։ Արի, արի, ավսան դիլ, արի։
Իսկ հիմա ուշադրություն, հիմա բոլորդ նայում եք հայտիկի ծայրին եւ ժպիտ։ Միրոբե Ռոզ ջան, ծավալտան եմ, ես ինչ ծավալ։ Մի հատ կարանք իմանանք, թե դուք ձեր անդուր Ռոժելով ինչ եք ուզում ներխուժեք մեր նախահարսանեկան սելֆիի մեջ։ Վայ, թող նկարվեն էլի հասկանաս։ Ռոզ ջան, սիրուն բան չէ։ Մարդիկ որ տենան կմտածեն մենք ինչ որ շվեդական ընտանիք ենք, իրենք տղա մարդ մի կնգահայտ են տեսակ։ Դա չէ ծամաջ։ Ոյ, թող եմ քեզ այլա սերված բիզա։ Ու այդ ժամանակ մենք բոլորս միասին կտքենք այդ սելֆիի փայտիկին։ Կերին ճիշտ ասում, փայլակ։ Արի մենք յանտանք, թող իրանք երկուսով նկարվեն։ Ոնց որ մեր Ալավերսի շումավոնը կասեր։ Շարիզ, փորսանքից հեռու, այ։ Հա, երկուսով նկարվեք, երկուսով։ Ես ինձ գնացա գերը։ Երկուսով նկարվեք։ Արի ծավը դանեմ։ Սենսը։ Դալայ։ Մի հատ բադակը դու ցարա։ Ունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ են ամեն գիշեր բարիշում ենք։ Առնում եմ։ Սա է մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամամառացի են։ Հանել ենք, հետներս ենք տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ, առնում եմ, առնում եմ, առնում եմ։ Էլ թարամ ջան, մարդը տարբի էդ խոսած, հա, հույս տված։ Դեր խոսում ամեց ման։ Անտար մանում ես գարսևան են քան բեբաշան ու անձերնագալիկ, հա? Որ արբի հետ որ խոսած, կարող արբին իրան մեր վնաստա։ Լավ է լայքնիկ, դու էլ ամեն ինչում վատ ես տեսնում։ Ավ ձեր ցավատ դանեմ ես։ Քույրիկ ջան, ջիգալատուկնամ, ես քեզի շատ եմ սիրում է։ Ես էլ քեզ եմ շատ սիրում, արբի ջան։ Մեծ ման։ Չոնո։ Քեսելեմ շատ սիրում։ Ջիգարդ ուտե բարբի ջան, ղուրբանը դա թամամի ջան։ Ռաշկոնից էլ շատ։ Ասի շնամ վանաց։ Արբի ջան, էդ հուրես հտենցի ուրախացե։ Ուրախացել եմ մեծ ման, որովհետև որոշել եմ ստուզ դենը ոչ մեզ սատից բանի համար չտխրեմ։ Ստուզ դենը այս տունի մեջ մենակ, քեֆ և ուրախություն պետք անինի տաշի տոշի, տաշի տոշի։ Վայ աղբի ջան, ես ինչ լավ բան ասեցի։ Սիրտը ստեղն ընկավ վերջապես ուրախությունից։ Շեֆ ջան, տեղը պահածա մեքենան են լվացած պատրաստ դրսում կանգնածա։ Ապրես գշոջան, գնացինք, դե, մենք գնացինք, հարազատներ ջան, մենք կանում ենք, դուք մանում ենք ծանցովը տանը, գնացինք գշոջ։ Էդ ինչ ասեցիր արբին, որ տես դրամադրությունը մի անգամից բարձացավ, հա? Հարազնապես ոչ ինչ, ուղակի ասացի դատարկ ու անիմաստ բաներից պետ չի ստրեսի մեջ ընկնել։ Իսկ դու անուն էիր կպցնում գարսևանիս։ Տեսնում իմ մամի ջան, ասավերջը խեիրու բարի էլնի։ Կլինի, կլինի, ապրես գարսևան ջան, ես հապարտանում եմ քեզ անել։ Անդարան, ես էր զնգը բենգը զնգը բենգը։ Պապ, ասմես այսօր ինչ ես ենց շուտ եկել։ Հա, չլինի այսօր գինեկոլոգիստների համաշխարհային օրնա ու քո համար ոչ աշխատանքային։ Չէ, բաբա,
Ես էլ քո նման հիմար լակոտների համաշխարհային օրն է, բաբա։ Շուտ եմ եկի, որ միասին բռնենք։ Չէ, լուշպո։ Բաբա, կլինիկի շենքում ինչ-որ գործեր էին անում, ուրեմն ես ջուրն կտրել էի։ Ես էլ լասի, այդամ ընտանիքիս հետ միասին լինեմ, բաբա։ Այդքան բան։ Աչքիս Լիլիթը ինչ-որ մի համով բան այփի, հա՞։ Պապչան բան ասեմ, չես հավատա։ Այսօր մաման խոհանոցում մատը մատին ընդհանրապես չի տվել։ Բաբա, բա եթե բան չի սարքի, սեղանը հերակցե, հա՞։ Եսիմ։ Էնա, իրանց էլ հարցում։ Հա։ Բաբա, Իվան մեզ տղաս ասում է, որ դու բան չես պատրաստի, բան չես էփի, հա՞։ Հանարբե ջան, որովհետև մեր փոփոխական աղջիկը նոր մասնագիտություն ունի, որոշել է մեզ նորից զարմացնել։ Ինչո՞վ, բաբա։ Իր խոհարարական գլուխ գործոցներով նա որոշել է շեֆ խոհարար դառնալ։ Բաբա, վերջապես մանես իր տեղն ու գործը ճարավ այս կյանքում, բաբա։ Աստան ասում է, ոչ մեկը բաբա չի խավարում, լավ։ Չի գերտ, այ։ Բարևի միշտ ծված ու միշտ դժգոհ ընտանիք։ Բարև Մանե ջան։ Մի հատ ուժեղ ծափարենք Մանեին։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ։ Մեր օպես պաս։ Ահա, բաբա։ Շատ լավ հոտ է գալիս, բաբա։ Վստահ եմ, շատ համեղ է։ Հա, պապուլ ջան, այնքան համով էր, որ նույնիսկ մատներս լպստելուց կշտացա։ Դե լավ, նկարեմ ու սկսենք։ Ես բաբա սենցի անեմ։ Մանե ջան, իսկ ինչպես որոշեցիր դառնալ շեֆ խոհարար, Բալես։ Դե շատ սովորական, մամ ջան։ Սովորական էլի։ Ոնց էր որոշում դառնալ ռոքեր, երգիչ, բլոգեր, վարսավիր։ Տենց էլի։ Ես կյանքում գոնե ձգտում ունեմ, իսկ դու էլ չունես։ Բալես, ճիշտ ես ասում։ Դե ես արդեն չեմ դիմանում, բաբա։ Սովածին լծրա Մանե ջան ու տենք։ Մամուլ ջան, դու կլծնես, ուղակի շեֆ խոհարարները միայն պատրաստում են։ Մեծ սիրով, Բալես։ Էկ, մնում ես։ Աբսեները, աբսեները։ Լավ լցում, մամա։ Ահ, բաբա, զգում ես հոտը շատ համեղ է, բաբա։ Բալես։ Ազատ ջան, ազատ եք։ Քո համար միշտ ազատ եմ, Սիրուն ջան։ Ոնց ես, Զիթ ջան։ Լավ, լեպի չկա, դու ասա։ Գոնե մի բան կա, որ քշում ես։ Հա, ձեզանից առաջ մի հաստ պրոշտերով աղջիկ եք նստել։ Չեր կարում բացատրել ուր են գնում։ Հարցում եմ ուր են գնում պրոշտերն ա ցույց տալիս։ Բա հետո։ Դե ի՞նչ հետո, մի քեր բացատրես, որ պրոշյան փողոց ա պետք։ Բայց ինչի՞ չեր խոսում, կարող ա համր էր։ Չէ, պրոշտերը նոր էր լցել, նոր դա։ Ինչ տեսակի մարդ ասես չի հանդիպում, ուր են գնում։ Պապ ջան, որ ասեմ, ես շատ սոված եմ։ Ուրեմն քո նման մի համով բան գնանք ուտենք, հա։ Իսկ եթե տուն գնանք, համը գումարը կտնտեսենք։ Լավ էլի Զիթ ջան, բայլում համար եմ աշխատում, որ չկարողանամ իմ ամենահարազատ մարդկանց հյուրասիրել։ Պրինցիպի հետ էլ ես ճիշտ։ Գնացինք։ Գնացինք։ Պապ, հելի, հելի, վայ, այստեղ արդեն 90-ականների հացի հերթա գոյացել։ Նարբե, խնդրում եմ, դուրս արել, չեմ դիմանում, ոչ։ Բաբա ջան, կարողանում եմ, որ դուրս գամ։ Այնքան եմ հետ տվի, ճիպս ու թոքերը չեկան բերանը։ Ես ինչ եք անում այստեղ, այն ճաշի կես մնաց։ Այ մարդաս բան, այդ ճաշի մեջ մկան դեղ է լցե, որ բոլորից վարի տայր։ Ոխ, մամա ջան։ Ոխ, մամա ջան, լավ չեմ արդեն գլուխս ապտտվում։ Մա, ես քեզ եմ կանչում, դու քո մամային։
Նարբե, Նարբե, խնդրում եմ, բաց արա, ու դու ախտիղ չես։ Բաբա ջան, համբերեք խոբ։ Վայ, որ լրիվ ուտեիք, հաստատ սենց բան չէր լինի։ Որ լրիվ ուտեինք, ու երազանքը կկատարվեր, չէ՞։ Սաղը սիրելը վարի կգնայինք։ Այսինքն, այսինքն մենք բոլորս կմեռնենք, դու տանը կմնայիր մենակ։ Նարմե, բաց դուրը, թե չէ արդեն կջարդեմ։ Բաբա լավջի։ Բաբա, եթե ուզում էիր մեզի սպանիր, բաբա, մի անգամից օդի թույն տար չտանջվեինք, բաբա գոնե։ Բայց դուք ինչ անշնորհակալ մարդիկ դուրս եկաք։ Համ էլ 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 չեմ դիմանա։ Բաբա, ես էլ լավ չեմ։ Լիտ, լիտ ջան դուրս արի, բաբա լավ չենք։ Չղավայ աղջի ջան։ Էս վերջնա լուրջ եմ ասում։ Չեմ ավատում, քամիքսում։ Անկել ջան, բան ասա, բան հասկանամ։ Հերիք չի լատինատար գրում ես, հիմա էլ լատինատար խոսում ես։ Նայեք, բայց չուշադրապենք։ Վերջնակամ չէ հիշում ես կա երբ պետի ծաղացել։ Բայց ինչ կա ծաղելը, որ ծաղում եք, հա՞։ Լացելու բանա, ու ասեմ որ երկար ծաղում ա, վերջում լացում ա, ու քանի ես շատ չեմ ջղայնացել իպով, հենց հիմա ինձ տուն տար։ Մամա, պապայի վրա ես ջղայնանում, ինքը ինչ մեղք ունի։ Լավ թող բուրը հանի հանգստանա։ Հայ տարակ եղա, լավ անգերիներս չեն տեսել, լավ այդ բլոգերները դեռ չեն գցել այդ հայ տարակ նորությունը։ Որ բլոգերները գցեին իրանց այդ, լուրջ եմ ասում, մի ամիս պիտի ծաղայի եթրա վրա։ Վերջացրու հա մի հատ, ինձ շուտ տուն տար, հա լիպո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հա, եթե չեմ սխալվում, դուք Սաթենիկի աղջիկն եք, չէ՞, Կարինա։ Շատ ուրախ եմ ձեզ հետ ծանոթանալու համար։ Իսկ ես ընդհանրապես ուրախ չեմ։ Ես ուզում եմ ձեզ մի խորհուրդ տալ։ Հեռու մնացեք իմ մամայից, պարզան։ Չհասկացա։ Հիմա դուք Սաթենիկի աղջիկն եք, թե քյարթու ախպերը։ Ես Սաթենիկի աղջիկն եմ, բայց իմ մայրը ամուսնացած կինա, եւ եթե դուք շարունակեք հետապնդել նրան, ապա ես ձեզ երաշխավորում եմ, որ դուք կծանոթանաք Սաթենիկի քյարթու ախպերների հետ։ Բայց ախր մենք ես ինձ ձեր արդարացումները ընդհանրապես չեն հետաքրքրում, ուղղակի իմ մայրը բարեսիրտ կինա, եւ ինքը չի ուզում ձեզ հետ կոպիտ վարվել, հատկապես որ դուք իր ուսանողական ընկերներից եք։ Ինձ թվում է մենք իրար ճիշտ հասկացանք, հեռու մնացեք իմ մամայից, պարզան։ Կարծես թե պարզ։ Շատ բարի։ Այ քեզ փորձա։ Բա որ ասում էի չէիր հավատում։ Տեսար, Աստված մի դուրը քո առաջ բացարեց։ Թերխաշ ձուլն եմ, մինչև հիմա հավատս չի գալի արա։ Դիտի մեր, ավելի ճիշտ իմ նպատակը ուղղված աշխատանքի արդյունքն է չէ՞։ Արա, մենք ինչ-որ չենք հիշում, որ դու վիզ դրած ես իմ ռոզի մոմենտներով։ Ինչի՞ պիտի հիշես, որ դու մենակ վատ բաներն ես հիշում։ Ես ավտանդիլն ինչ էլ եմ, չպատ հետս թարսվել ես։ Ավտանդիլս թե ինչ կապ ունի, ես ու դու միշտ էլ թարսված են եղել։ Լավ է, ծաղեջ, կարևորը ամեն ինչ ընկավ իր տեղը, հիմա դու պիտի մտածես քո հարսանիքի պատրաստության մասին։ Լիշնի մենք հարսնիքի փող չունենք։ Ախպեր, դու չունես քավորը տունի արա, դու ինքը ծախսը քաշի, չի սատկի։ Գաղափարը դուրս գալը մա փայլակ, բայց արբի 10 մատներն է, որ կդրես, ոդի մատներն էլ հետը, էդի տենց բանանողը չի, մենք ո՞վ գիտանք։ Դրա համար էլ ասում եմ, պտի մենք խաղանք արբիի նուրբ զգացմունքների վրա։ Էդվորնա,
Կարող եմ ադել սեր խոստովան ընգարը։ Արա էլի սկսի ամբաղ զամբար խոսալ, հետ էդ միատ նուրջ թեմայով խոսալ չի ընդմ, տոշապը։ Բանուր պզգացմունքներից ես խոսում այդ բոտուր։ Է հա, բայց ոչ արբիի վրա սիրա արվելուց, լրիվ յանը տարել, հա։ Ես ասում եմ արբիին պետի կոխին շիշը, արբին աստվածավախ մարդա, քավորության պահով ինչ պետքա կանի։ Եթե իհարկե քավորությունից ատկած չկա։ Հվա մենք ուրեք որ ատկած կանի, այ քեզ բան։ Լավ, բա որ այդ մոմենտը չաշխատավ, հարսնիկի ծախսով ա քաշելու։ Ոնց որ միշտ ռոզը պետք քաշի, բայց լավ կներ որ քո հարսանիկ արբիի հաշվի անի։ Լավ ասիրանա, դուրս եկավ այդ մոմենտը, իմ հարսնիկը արբիի հաշվին։ Սերապիկ, արի ինձ տուն ճանապարհի, հա, հիմա որ որ է մամատ կգա, ամաչում եմ։ Մարդ էլ իրա կիսուրից ամաչի, մաքսիմում կարս ամաչես, որ մաման գատենա, տաները կեղտոտա։ Չէ, ուզում եմ գնալ։ Լավ կգնաս, բայց արի միա տանգո պարենք նոր գնա, հա։ Հո, դասանի քեֆ չի, որ տանգո պարենք։ Դե հա, դասանի քեֆ չի, բայց այս մոմենտը տանգոյի հետ լավ էլ բռնում է։ Դու իմ աշխարհն ես, ես քեզ ուրիշ սիրում եմ սիրում։ Դու ես ինձ ավելի շատ սիրում, թե ես քեզ կյանքս։ Իսկ այս հարցերն ու դու։ Իսկ հիմա ինձ տուն տար։ Ես չեմ հասկանում, դու ռոմանտիկ կինոներ չես նայում։ Ռոմանտիկ կինոների մեջ տանգո պարելուց հետո տուն չեն եթում։ Բա ո՞ր։ Դե ո՞նց ասեմ քեզ, այնտեղ էին որ գնում են։ Ապոշ։ Բրավո, բրավո Կարինա ջան, բայց գիտես դու իրան պետք է վաղուց ապտակեիր։ Մամ ջան։ Այ ջան, կներեք, ես գնամ էլի, ուշ արդեն։ Հա բալե, սարի ես քեզ կճանապարհեմ։ Կոյք ես հետո կխոսեմ։ Հա բայց ես հետի նկատի չունեի։ Ես ուզում էի ասեի կինո գնանք։ Սաղ թասը։ Օխայ։ Անուշ, քերակ ինչ ան, Անուշ։ Ապրես, շատ համով սուրջ ես պատրաստել ավտանդիլ ջան։ Բա, ասում թողում ես կերակին ջան, ոնց որ օրմաց տատը սկասեր, հրեխ են որ գազիքներ ունի, դի կլիզմը աներ, որ փորիկը մի քիչ թեթևանա էլի։ Յանի ինչ ասացիր, որ այդ տղա։ Դու ասում եմ, քերուն հանդիպեցիր, տեսար, խոսացիր, գոնե մի քիչ թեթևացար, թե ճնշումդ էլի բարձր է։ Ով ավտանդիլ, Զիտան զանգեց, անես մուննած զուննաթով էր խոսում հետս, ոնց որ ես իրան պարտք եմ։ Բա, դրանից հետո, էլ ճնշում կդիմանա։ Դու չէ ցավը տանեմ, որտեղից դիմանա։ Էլ չասեմ ով ինչ էր ասում այդ կապակցությամբ, բայց կարևորը Զիտան ինչ էր ասում, քերակին ջան։ Զիտան ասում էր, տնից տեղ չգնաց, հեսա ուրվորա գալիս են։ Ինչ ասում, դες լուրջ բանա եղել որ միանգամից հետա գալի տուն։ Բա մենք առևտուր պիտի գնանք անելու, սուպերմարկետ չեն գնալու, բանման չեն կառնելու։ Լավ, այսօր դու մենակ գնա սուպերմարկետ։ Գնա, միջազգի տարակում է փողը, ինչ կան պետք է վերցրա գնա։ Ինչպես կասես, Յուրի Գագարինը, մենք թրանք, դե գնա։ Չէ, Ռոժ ջան, ինչպես կասեր Խարբերցի Նորոն, ասողին լսողը պետք, լսողին ականջ, իսկ քերակնոջս միմիայն ավտանդիլ։ Դու ինձ ասեցիր այդ ցավը տանեմ, ես լսեցի, իսկ եթե լսեցի, ուրեմն գնում եմ։ Այդտեղ գնա։ Ես գնում եմ, լաշ չլնես, արտասուքով թաշ չլնես, արի դարդսի մացիր, դու ինձ մի դանջիր։ Չէ դեմը չես կարող նայել ո կայլես, որպես նազորի դուրս եկա գլամուր աղջիկ ես, հետևը նայելով ես կայլում, տանաշ չլնես։
Vay ներողություն Զիտա ջան։ Ոնց որ մեր տարապած այժմ ուսացում հազար ներողություն։ Գնանք ո՞մ, հա։